Ազգային ժողովի մեծար գոնախագահ, հարգելի գործընկերներ, մի փոքր ուրիշ դաշտ տանեմ, ես փորձում եմ ցանկացած հարց, որ մենք այստեղ քննարկում ենք, ավելի լայն նայեմ, որքանով ներում է իմ գիտելիքները, կյանքի փորձը, ունակությունները, ես փորձում եմ ավելի լայն նայել, թե մեր այս որոշումները ուր են տանում։ Իմ սուբյեկտիվ կարծիքով աշխարհի ապագան պատկանում է ազատ, ինքնիշխան իրավագիտակից պետություններին։ Այն պետություններին, ովքեր որդեգրել են և հետևում են այդ քաղաքականությունը, որոնք նույնիսկ գենետիկ մակարդակում սկսել են մերժել բռնությունը և ատելությունը։ Օրենքները, որ մենք ընդունում ենք և աշխարհն է ընդունում, քայլեր են, որոնք պետք է տանեն այդ ապագային, այդ աշխարհին։ Աշխարհ, որը մերժելու է պատերազմները, բռնությունը, ներանձնային հարաբերություններում ցանկացած հարց լուծելը բռնության կամ հայհոյանքի միջոցով, որովհետև էլի իմ սուբյեկտիվ կարծիքով այնտեղ, որտեղ սպառվում են գիտելիքները և փաստարկները, առաջ են գալիս բռնցքներն ու հայհոյանքները, դրանք թույլ մարդկանց վարքագից են, իսկ թույլ մարդիկ աշխարհի տերը լինել չեն կարող, աշխարհը ուժեղներին են, ուժեղները իրավագիտակից ազատ քաղաքացիներն են։ Ես կարծում եմ, որ մենք բացառիկ ժամանակներում ենք ապրում, կարծում եմ իմ հետ կհամաձայնվեք, որ վերջին 50 տարվա ընթացքում աշխարհը, գիտությունը ունեցել այնքան ձեռքբերում, որքան անկեղծորեն չի ունեցել անցած 500 տարվա ընթացքում։ Սա խոսում է, որ մենք ամեն 5 տարի էլ ավելի այնքան առաջընթաց ենք ունենալու, որ կարող է 1000 տարի բավական չի եղել դրան հասնելու համար, իսկ դա մեզ պարտավորեցնում է, որ մենք էլ ավելի իրավագիտակից քաղաքացիներ դառնանք։ Անդրադառնալով պարոն Պետրոսյանի ասացին, երաժշտությունը, արվեստը չի կարող ենթարկվել և չպետք է ենթարկվի ցենզուրայի։ Արվեստը, երբևէ, երաժշտությունը, դրա մեջ խոսքերը, դրանք չեն կարգավորվում և չպետք է կարգավորվեն օրենքով, որովհետև ելի եմ պնդում, արվեստը չպետք է ցենզուրայի ենթարկվի։ Օրենքի մի կետին անդրադառնալով, Տիկին Գալյան, կխնդրեմ, որ եթե հնարավոր է անդրադառնաք, Սահմանադրական դատանի ՍԴ 997 որոշում կա, որի մեջ անդրադարձ է եղել հրապարակային եզրույթին, և Սահմանադրության այդ որոշմամբ ասվում է, որ հրապարակային կարող է լինել, եթե ներկա է երկու հոգու խոսակցության երրորդ անձ։ Երրորդ անձի մոտ հնչեցված արտահայտությունները արդեն հրապարակային են համարվում, և որքանով է սա վտանգում կամ չի վտանգում օրենքի այս դրույթը, դրա համար կխնդրեմ, որ այս կետին անպայման անդրադառնանք։ իսկ անդրադարձ կատարելով պարոն Էդմոն Մարուկյանին, տեսեք, մենք բոլորս ենք այդ մասին խոսում, ով ելույթ ունեցավ Լուսավոր Հայաստանից, ասեց, որ բռնությունն ու ատելության խոսքը մերժելի է, չեմ կարծում, թե ինչ-որ մեկը մեզանից դրա հետ համաձայն չլինի, բայց էլի իմ ատելի չսիրելի, կարելի է բառը օգտագործել Տիկին Կարապետյան, ատելի, իմ ատելի չսիրելի մարդու բնավորությունը, երկակի ստանդարտները, մենք խոսում ենք, ձեր ամբողջ խմբակցությունը խոսում է ատելության, բռնության դեմ պայքարի մասին, իսկ մի հսկայական խմբակցության ղեկավար, կուսակցության նախագահ պարոն Պապոյանին ասում զգուշխոսի քթիցը տարյուն չկա, հիմա ես ինչպես մեկնաբանեմ դա։ Դե դուք կարող եք այդպես մեկնաբանել, ես էլ կասա կարող եմ ընդունել որպես սպառնալիք իմ գործընկերոջ նկատմամբ, կարելի է սա անել, թե չի կարելի սա անել։ Ես ձեզ խնդրում եմ, եկեք դուրս գանք երկակի ստանդարտներից, եկեք ընդունենք քաղաքակիրթ աշխարհի և ուժեղ մարդկանց ապագան, լինենք ազատ, իրավագիտակից և բարի։ Շնորհակալ եմ։